համարցակ ու վսեմ, բայց եւ ներփազգած ու դուրագրգիր։ Համար եւ ըմբոստ, բայց եւ սիրառատ ու անկեղծ։ Անկեղծ իր կյանքի, իրեն շրջապատողների, իր երկի ու ամենակարևորը ինքն իր անձի նկատմամբ։ Հարութն այնպիսին է, ինչպիսին կա։ Ինչպիսին դարձել է ջերմ մանկության, հախուռն երիտասարդության, բուրն ու լիաթոք կյանքի ընթացքում։ Վառ ու հուզիչ է նրա անցած ճանապարհի ամեն մի դրվակը։ Մեկն անձնական մտերմիկ հուշերով, մյուսը բազմահազար հանդիսատեսի հիացած բացականչումներով։ Ես գալիս եմ, ուրեմն Եսայի Համբուկյան եւ Ծաղիկ Սահակյան ընտանիքից, հայրս Զեյթունցի, մայրս Տիգրանագերցի, նրանք ուրեմն պատմական Հայաստանից անցել են Լիբանան, որտեղ ամուսնացել են ու 1946 թվականին եկել են, ներգաղթել են հայրենիք, որտեղ ապրել են Երևան Նորարեշ թաղամասում, որտեղ եւ ծնվել եմ ես 1950 թվականի հուլիսի 1-ին։ Հարութի մանկությունն ու պատանեկությունը անցել է Արեշի մեծ ու համերաշխ ընտանիքում։ Այդ տարիները նա խոր բերգրանքով է հիշում, քանզի այժմ մարդկային հարաբերությունների նման ամբիղծ ջերմությունն ավաղ շատ հազվագյուտ երևույթ է։ Նորարեշ թաղամասը դարձել էր մի հայրենադարձության մի կարծես մի ընտանիք։ Ես հիշում եմ, երբ որ նոր տարի 31-ը դիմավորում էին բոլորը, ես հիշում եմ, որ մենք մեր տնից դուրս էինք գալիս երեխեքով եւ այսպես մեծահասակների տարին շնորհավորելով, այդ 44 փողոցի մի կողմից անցնում էինք, բոլոր մեծահասակների տարին շնորհավորելով, ձեռքերը համբերելով եւ փողոցի մի շանկունից վերադառնում էինք, այնպես որ մի գեղեցիկ ընտանիք էր դարձել։ Երաժշտության հանդեպ ջերմությունն ու հետաքրքրությունը Հարութի սրտում արտնացել է մոր Ծաղիկի քնքուշ ձայնի ներքո։ Մայրս հիանալի ձայն ուներ, երգում էր Շերամ, Ջիվանի։ Ես հիշում եմ, որ ինձ մի հատ երգեր երգում, կարծես Շերամ էր, «Ճամփորդեմ, ճամփի թուրվան»։ Մինչև հիմա այդ երգը իր ձայնը իմ ականջների մեջ է, մինչև հիմա չգիտեմ ինչի, ես կարծես հիշում եմ, որ օրորոցիս մոտ անաս ինքը երգում էր «Քուն եղիր բալաս» երգը, և մինչև հիմա ես երգեր կան, որոնք ես երգում եմ, ձայնագրել եմ, որ իմ երգացանքների մեջից, և ելևէջները, որ կատարել եմ այնտեղ, նույն ելևէջներն են, որ մայրս էր երգում, այդպես խոր տպավորել այն մեջ, և մինչև հիմա դրանք ես պահպանում եմ իմ երգի մեջ։ 1967-ին պատանի Հարութը ընդունվում է Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի քանդակագործության բաժինը։ Չնայած ուսման ընթացքում տեղ գտած ակնհայտ հաջողություններին, երգն ու երաժշտությունը դեռևս գլխավորում էին նրա հետաքրքրությունների ցանկը։ Վաթսունականներն ու 70-ականները աշխարհով մեկ նշանավորվեցին փոփ ռոք երաժշտական քաղաքակրթության նոր հեղափոխական փուլի ամենավար դրվագներով։ Խորհրդային միության երիտասարդությունը ևս ետ չէր մնում երաժշտական նորարարություններից։ Հարութի ճաշակը, սակայն, միանգամայն բազմաշերտ էր։ Ամերիկյան ու եվրոպական հիթային երգերի հետ մեկտեղ նրան հետաքրքրում էր նաև հայկական ժողովրդական երգը, ֆրանսիական շանսոնը, ջազն ու բլյուզը։ Լիվերպուլում իրենց առաջին ելույթներն են սկսում Բիթլզները, որտեղից հետո
դուրս եկան Rolling Stones-ները, The Doors, շատ ավելի, ինչպես խմբեր, Deep Purple, Purple, չմոռանամ, միևնույն ժամանակ ֆրանսիական շանսոնը, որ շատ էր այդ ժամանակ տարածված, South America կոչվող մի հետ ռադիոհաղորդումներ կար, որ սկսում էր ամեն գիշեր ժամը 10-ից 11-ը, որտեղից մենք ունկնդրում էինք Շարլ Ազնավուրի երգերը, Մարկ Արյանի երգերը, Ժակ Բրելի երգերը, Թոմ Ջոնսի երգերը, Ռեյ Չարլզի երգերը, որոնք խորը ակումբ են թողել երգի կազմավորման մեջ, բայց միևնույն ժամանակ լսում էինք հայկական ժողովրդական երգեր, այն ժամանակ կար Արամ Միրանգուլյանի ռադիոյի նվագախումբը, կար Թաթուլ Ալթունյանի երգի պարի համույթը, որ ես դրանց հետ միևնույն ժամանակ նաև լսում էի այդ բոլոր ժողովրդական լուսանական երգերը, որոնք ինչ խոսքի խոր ակուստները թողեցի իմ երգի մեջ. Կանչում եմ եկեք Երևան, ջուրան ու շիկ է ոտը հոտիվան, օտարապերի սասի հայոց քարավան, բանդուղ տեղբերներ եկեք ազատ Հայաստան։ Ու դա էր ակորդյոն կոչող գործերը, որ ոչ կապ չունի ընդհանրապես հայկական երաժշտության հետ, բայց թաղում մարդիկ այն բնակիչներ, որոնք վիճակով մեզանից ավելի լավ էին, եւ ես նախ ասեմ 250-300 ռուբլի արժեր այդ ակորդյոն գործիքը, Wet Mess-ը, որ կոչում էր, անհնարին էր, որ մերոնք կարողանային ինձ համար այդ գործիքը ձեռք բերել, իսկ ես անկայն էի կապված երկին երաժշտության, որ ասի լավ հասկացանք, այդ գործիքը չէք կարող արել, մի հատ ուրիշ գործիք գոնե ինձ համար մի հատ առեք, մի բան պոկեմ գոնե, գիտեք ինչու։ Եվ Մարիոս ասեց, ամեն աժան գործիքը որ մեկն է, բանի ես ասի հենց հատ ասեմ, վազեցին գնացի քաղաք, գնորսվեց մի քիչ ներքև, մի հատ երաժշտական գործիքներ խանութ կար, եվ հետ արգրվեցի և իմացա, որ գիտար, ռուսական մի հատ գիտար կար, 7 լարանի գիտար, որ արժե 6 ռուբլի 10 կոպեկ։ Եկ ասի, մամ, ասի գտել եմ, ասի, իվսեց ինչ գործիք է, ասի գիտար, ասեց քանի հատ գիտարը, քանի, ասի 6 ռուբլի 10 կոպեկ, ասեց այդ գիաժան ուրիշ բան մեջ չկա, ասում չէ, մեր դրանից էժան այլ գործիք չկա, լավ, եւ այդ գործիքը ինձ համար իրենք գնեցին, եւ այդ գործիքը ինձ սովորեցրեց գիտար նվագել, ինձ սովորեցրեց երգել։ Ինքնուս երիտասարդը նվագում էր այնպես, ինչպես կարող էր։ Ձախլիկ լինելու պատճառով գիտարը հակառակ էր պահում, ապշեցնելով ունկնդրերին լարերի սխալ դասավորվածությամբ գործիքով իր հմուտ նվագով։ Գիտարի տեր դարձած երիտասարդին լիարժեք երջանկության համար այժմ արդեն միայն ձայնագրիչն էր պակասում։ Մարիս և հայրս թոշակառուներ էին և երկուսով միասին ստանում էին 110 ռուբլի, Մարիս և հայրս իր հետ միասին ստանում էին թոշակ, և դա մեր ապրոստի միակ միջոցներ, ես 15-16 տարեկանի, և ես մի անգամ տունը խարշելուց, գիտեք այդ տարիքում փոքրեր միշտ խզիրում են, հանկարծ բարձի տակից հայտնաբերեցի 110 ռուբլի դրամ, նայցի 4 կոմա տեսնեմ, որ ոչ ոք ինձ չի նայում, ու այդ դրամ վերցրեցի ու ուղիղ քաղաք։ Երաշխիքն այդ ռադիոյի և հեռուստացույցների բաժում գտա արևելագերմանական մի հատ գործիք, մագնիտոֆոն, որ կոչվում էր Այդար, և այդ մագնիտոֆոնը գնեցի, բերեցի, ես ուր պայեմ, մի հատ մոտիկ ընկեր ունեի Սահակ անունով, և իր մայրը Մանյա, Տիկին Մանյան, և որ ինձ շատ էր սիրում, որ հրավորված էր իմ երաժշտական ունակություններով, բերեցի, ասի Մանյան, ես մագնիտոֆոնը ես առել եմ, ասի տաս, ո՞նց ես առել, ասի դրան ուտելի բարձի տակից գտա, և երեկոյան ես Մանյան իմ ձեռքից բռնած, այդ մագնիտոֆոնն էլ ձեռքը վերցրած, եկավ մեր տուն, հերս ասեց, մագնիտոֆոն ինչ է, այդ ինչ սել է, ասի ձայնագրման գործ, և այդ գործիքը բերեց ու տվեց, ընդեղ մամաս ուժատապետ, տղաս հիմա մենք ինչպես պետք է ապրենք ամբողջ ամիսը, բան, և այդ ձևով ես տիրացա
at magnetofon gorzikin mi hat puchu radio gnenk isen vor amben hayres kichernere et radioi mot er khnum minchev arrova jame 2-3 ankun mnalov te mikrofone derats et radioi dimatsi kerto zaynero vor salov franciakan yerker angliakan yerker rock and roller et baner leselov դրան իմ անգանջ տարիների ընթացքին իմ անգանջ լծրեցին և դրանք դարձան ինձ համար այն եմ ինչ որ կամ մինչև հիմա այս կան տարի հետո որ զբաղվում եմ երկով երաժշտությամբ ուզում ասեմ իմ կյանքի վրա դա այդ գիտարը այդ խղճուկը այդ 6 ռուբլիանոց գիտարը և այդ մագնիտոֆոնը որ այն ժամանակների համար հայտնություն էր որ եթացած ջալերից մեկ ասում որ էսի մագնիտոֆոն ունի կամ էսի ակորդիոն ունի էսի մի հատ գիտարն ու էլեկտրոգիտար ունի դրանք արդեն շատ մեծ բաներ են Երևանյան երաժշտասեր հասարակությունը Հարութին բացահայտեց Նորարենշի թիվ 7 կուլտուրայի տանկից իր և ընկերների հիմնած Էրեբունի վոկալ գործիքային համույթի կազմում։ Համույթը հանդես էր գալիս համերգներով, ինչպես նաև ուրախ առիթների, հարսանեկան խնջույքների ընթացքում։ Կարճ ժամանակ անց երիտասարդ Հարութ Փամբուկչյանի անունն արդեն հայտնի էր երկարվեստի ամենատարբեր ոլորտներում։ 68 թվականին արդեն ֆիլհարմոնիայի մեծ դահլիճում ենք համերգներ էինք տալիս և ես վաղեցնում էի բեմը համերգի երկրորդ բաժին ամբողջությամբ ես էի կատարում այդ ժամանակվա այդ խմբերի մեջ իմ կատարումները բաներ այդպես հայտնություններ ով մի հատ բղակա ծախ ծերու գիտարա նվագում վերջապես մենք սկսեցինք հարսանիկներ երկել առանց ամաչելու ասում եմ այն ժամանակ մենք ունեինք 2000 նվագախումբ ես նվագում էին և գիտար նվագում էին ուդ և բուզուկի և սաս դրանք ուրձիկներ են որ օգտագործում էինք մեր հարսանիկների ժամանակ և ամենայն անկեղծությամբ ասեմ այդ գիշերային ելույթները, այսպես ասեմ, 15-16 տարեկան դա դարձավ ինձ համար հաց, դարձավ ինձ համար առօրյա, դարձավ ինձ համար կարիերա և ապրուստի ճանապարհ, որը ես Թարք Աստծո կարողանում եմ անել մինչ այս։ Այն տարիներին պետական ռադիոկոմիտեն կարող էր արտիստի առջև ճանաչման ու փառքի լայն դարպասներ բացել։ Երաժշտության ու արվեստի ոլորտում անխախտ չափանիշներ սահմանող հեղինակավոր այս հաստատությունն իր դռները բացում էր միայն սակավաթիվ ընտրյալների առջև։ 50,000 դիմումների մեջից քննությունների անցած 3 հոգի այդ ժամանակ ջյուրի անդամներն էին Ռոբերտ Ամիրխանյան, Բելա Դարբինյան, Ռայսա Մկրչյան, Ռուբեն Մաթևոսյան ու իրանք էին շխում ամեն ինչին ու ինձ ստիպեն այս երկերը պետի երկես ասնում օրինակ ամարինց ինձ բերում են մի հատ ռուսերեն երկ ասնում նայք բայց ես հայրենս դեռ այնքան լավ չի ես ռուսերեն չեմ կարող բայց ասում էին չէ դու կամ ես պետի երկես կամ դու սղգոր չունես մարդիկ երազում էին ռադիո ընկնել ռադիոյի ընկնել էստրադային խումբը բան նշանակում է ապագատ կարիերատ արդեն շտկված է որովհետև ռադիոյով ելույթ ունենալ հեռուստատեսությամբ ելույթ ունենալ դրանք արդեն մեծ մեր ուղիղ ծուրս բաներ էին բայց ես ասեցի ես այդ ձևի չեմ ասեն ազատ ես կարող ես նայ ես այդ ձևի թողեցի ռադիոն դուրս եկա ու բայց մտքումս դնելով որ գիտեք ինչ բայց սրանով դեռ չվերջացավ Հարութի պատմությունը լինել հավատարիմ Հավատարիմ ինքդ քեզ, քո գաղափարներին ու համոզմունքներին։ Մի խոսքով անկեղծ լինել։ Այս հատկությունը թերևս մեծ դեր է խաղացել Հարութի կյանքում։ Քանզի հակառակ դեպքում
չեր լինի այն Հարութ Փամբուկչյանը, ում այսօր ճանաչում է աշխարհասփյուռ հայությունը։ Հարութ Փամբուկչյանն իր երաժշտական ուղին մեկնարկել է Երևանում, սակայն թե մասնագիտական ու թե անձնական առումով որոշիչ ու բեկումնային է համարում Լիբանանում անցկացրած ժամանակաշրջանը։ Լիբանանը ինձ համար դարձավ հիմնակար, փորձակար, այսինքն Հայաստանում ես երգում էի, համերներ էինք տալիս, ես որ սկսեցի երգը բեմի վրա, որ լրջությամբ, դա եղավ Լիբանանը, բայց Լիբանանը միևնույն ժամանակ ինձ ես տեսա, թե ինչ ասել է պատերազմ, և ես տեսա, թե ինչպես իմ աչքի առջև 4-5 հոգի դրեցին պատին, և ասենք 2-3 մետր հեռավորությունից վրա ու պատին դրեցին ու գնդակահարեցին, գետիններից հավաքում էին դիակներ։ Այն ժամանակ կուսակցությունը ջոկատներ էր ստեղծում, որպեսզի Վուրչամուտը կարողանային պաշտպանել հարձակումներից։ Խաչի Գարապյան անունով այն ժամանակվա դաշնակցության հերթապահներ, որ ակումբում էր նստում, ես գնաց երամտը, ես Հայաստանցի եմ, բայց գիտեմ զենքի հետ պարվելու ձևը, խնդրում եմ, ասի, միևնույն ժամանակ նվագում եմ, երգում եմ, բայց ինձ էլ մի գործ, և ես մաս կազմեցի դրանց, այդ տղերքի հետ գիշերը մենք նստում էինք ցերեկները, իսկ գիշերը պուճուր կրակի շուրջը վառած, ես գիտարը ձեռիս երգում էի իրենց համար, և այսպես իմ գիտարով, իմ զեմքով, իմ ներկայությամբ այդ ամենակարևոր ժամանակաշրջանն էր Վուրչամուտի հայության, և ես դարձա իրենց տղան, իրենց հետ կռվող, իրենց հետ երգող, իրենց հետ նվագող, և այս ձևի ու այդ ժամանակները Խաչի Գարապյան ասում, տղաս, հիմա լավ եմ, հիմա մի քիչ խաղաղված ժամանակ, հիմա ժամանակն է, մի հատ ասեց կոնսեպտ կդիանենք, դու պիտի երգես, և ամբողջ այդ տղաները, որ զենքերը բռնած գիշերները հակություն էին անում բանի Վուրչամուտի սամանների վրա, դրանց համար ես երգեցի, երգեր առաջ անգամ ուր երասվածը դեռ երգեցի, ասեն ես տղան գժվելա, աստծո հետ ախոսում, բայց այդ երգը տպավորություն բանարեց, ստեղծեց, և այդ համերգը ձայնագրվեց նախքան իմ գալը Ամերիկա, այդ ձայնագրությունները արդեն հասել էին ստեղ ու մարդիկ լսում էին արդեն, ու գալուց հետո արդեն գալուցս երկու ամիս հետո արդեն իրական ձայնապնակը լույս տեսավ։ Ուր էիր աստված, երբ խենթացած մահից աղաչում էինք Հարութի երգերը փոթորկեցին հայկական երաժշտական ասպարեզն ու մի քանի ակնթարթում դարձրեցին նրան հասարակության ֆավորիտը։ Ակումբային ելույթները, համերգներն ու նոր ձայնասկավառակները հաջորդում էին նրանց։ Հարութը բոլոր նյութենական ու ազգային ձեռնակների ամենասպասված մասնակիցն է։ Բարեգործական համերգներ ու պարահանդեսներ, մշակութային փառատոններ, նավասարդյան խաղեր, համայնքի համար նշանակալի իրադարձություններ, այս բոլորի անշահախնդիր ու եռանդուն մասնակիցներ ձախ Հարութը։ Չէին դադարում նաև խնջույքների ու հարսանիքների շլացուցիչ երեկույթները։ Ոչ մի դպրոցում այդքան չես կարող պրոֆեսիոնալ մասնագիտ անաս, ինչպես կարողաց այդ ժողովրդի ներկայությամբ, բայց այդ չի նշանակում, պետք է հել այդ տամբլ կալկալոցելով կարաս որակյալ երաժշտությունը բանանես դեր։ Երկես տարբերությունը գիտեք ինչա, տարբերությունը մենակ նայա, որ հարթած մասանելին տեղից շարժելը շատ դյուրին է, մի հատ բիթա պետք սետ, մի հատ արդեն թրնել ուրախանա, բայց են ասենք դիմացը ուրնակ նստացած 15,000 մի ժողովուրդ, լուրջ մարդիկ եկել են քեզ լսելու, տեսնենք հիմա դու ինչ ես անելու, ինչ կպիտի կարողանաս անել բեմի վրա, այդ մասաներին բանել տեղաշարժելն է շատ դժվար,
մասնագիտություն բան։ Այդտեղ էլ արդեն օգնությանը ասում քո տարիների այդ փորձը։ Տարիները ցան մշերնում արժում դրել ուժ դարձա Հարութ Փամբուկչյանի աստղը օրեցօր ավելի ու ավելի վառ էր փայլում։ Տարեց տարի նրա անսպար երանդին ու տեղանդին էր գումարվում նաև փորձառությունն ու նոր հմտությունները։ Անկախ նրանից, թե աշխարհի որ հատվածում էր հերթական համերգը կամ խնջույքը, Հարութի ամեն ելույթը մի ցնցող տոնի էր վերածվում։ Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Միջին Արևելք, Ռուսաստան, Ավստրալիա, Հարավային Ամերիկա, բազում հեղինակավոր համերգասրահներ, նույնիսկ Փարիզի աշխարհարչակ Օլիմպիան, համերգասրահ, ուր ելույթ էին ունենում համաշխարհային ամենաճանաչված աստղերը, ուր իր պարքի հիմնակարն է դրել նաև Շառլ Ազնավուրը, դահլիճ, որի բեմում գտնվելն արդեն իսկ հսկայական նվաճում է։ Օլիմպիա ու հանկարծ նկարել եմ էտի, հանկարծ Հարութ Փամբուկչյան, երազային մի բան։ Բայց մարդիկ գալիս են, ծափարում են, գիտեք, Ֆրանսիայի ժողովուրդը, ֆրանսահայությունը մի շփացած ժողովուրդը, բայց արտասահմանում ունեցած ելույթների, որ ես ունեցել եմ, ասենք տպավորիչ, որ ֆենոմենալ դա եղել է Սիրիահայությունը, Հալեպ և Դամասկոս, Լիբանանահայությունը, Հարավային Ամերիկայում մի հատ փոքրիկ երկիր գոյություն ունի, Մոնտեվիդեո անունով։ Փոքրիկ քաղաք է, 20-30,000 օկյանից ֆանատիկ ժողովուրդ, Հալեպի ժողովուրդը, Հալեպի ժողովուրդը ցենց բեմից տակ նստում են, ցենց ու հանկարծ երբ որ ես երբեմն երկի բարերը մոռանում եմ, ինձ հուշում են կողքից երկի բարերը, Լիբանանը, որ ճոճոյտ է, Սիրիան, Հալեպը, որ փոքր քաղաք է, դրան սերը երկի հանդեպ, անի հանդեպ, որ մինչև հիմա, մինչև մանույն են, որ մի վրատապարություն է թողել, Ավստրալիայի հայությունը, Սիդնեի հայությունը շատ բուրն տակ ժողովուրդ է, և մի բան ասեմ քեզ, մի զարմացի Մոսկվայի հայությունը, մի սերունդ է մեծացել դեղ, որ իմ երկերը, որ ես ձայնագրել եմ, այդ սերունդը դեռ ծնված չի եղել, ու այդ սերունդը մեծացել է, հայրենասիրական երկեր են սիրում, Հայաստանում այդպես չի, Հայաստանում սիրում են իմ սիրային երկերը, բաները, տամբլապանը, ծապսերնգոցմը, ճզնգոցմը, բայց Մոսկվայում մի սերուն դա մեծացի, որ սիրում են հայրենասիրական, այդ վիդայական, Եդղարապաղի երկերը, ու որ ասում ես այդ ժողովրդի մասին, ովքեր որ ասենք իսկապես սիրում են մշակույթը, հայ երկը, հայ երաժշտությունը, այս ամեն տեղ էլ սիրում են, ես չեմ ասում, բայց ոնց որ դու ասում ես, այս հոգուց մինչև վերջ բան այս սրանք են, մինչև նաև երկի ժողովուրդը, արաբական երկիների ժողովուրդները շատ, շատ, Դուբայի եմ գնում էտեղ էլ խնդրանալիք են, Քուեյթ ժողովուրդը, բոլորը լսում են երկերը, նույնիսկ Հնդկաստանից զանգեր են գալի, մարդիկ անգլերեն են խոսում, հնդկերեն են խոսում, բայց 5-6 սերնդի հայ են, բայց հայերեն երկում ես արտասում են, լացում են մարդիկ։ Երկը ազատություն էր տալիս նրա անսանց խառնվածքի Ալեկո Ծովկյաններին։ Նրա աչքերը փայլում, լուսավարվում էին երկելիս։ Հոգին ցնցում էր, ոգևորությունը ժայթքում էր ամեն հնչյունի, ամեն ելևէջի հետ միասին։ Աշխարհով մեկ հսկայական դահլիճներ, մարզադաշտեր ու համերգասրահներ հրավառելով։ Տասնյակ տարիներ շարունակ սերունդներ են մեծացել, սիրել, թաղցել, ուրախացել, ոգեշնչվել, խորհել ու բերկրանքի բազում պահեր ապրել Հարութի երգերի ներքո։ Նրան ճանաչել, սիրել ու սպասել են երկրագնդի ամեն ծայրամասում բնակվող հայերը։
1988-ին Հայաստանը ցնցվեց ողբերգական արհավիրքի հետևանքով։ Ողջ աշխարհն օգնության ձեռք էր մեկնում կործանիչ երկրաշարժի զոհերին։ Հարութն իր հերթին ծրագրեց օգնության սեփական նախագիծը։ 1989-ի բարեգործական համերգները թերևս ոչ միայն ֆինանսական օգնություն, այլև դեղ ու դարման դարձան իր երկչին կարոտած հայաստանցու համար։ 15 տարի է, որ մենք հրացել ենք հայրենիքից, բայց ոչ մի անգամ մենք չենք կտրվել մեր արմատներից, որովհետև ես մի բան ասեմ ձեզ, լավ լսեք, առանց հայրենիքի սյուրք գոյություն չունի։ Ինչ էլ որ լինի, ինչ էլ որ պատահի, լավ իմացեք, սյուրքը հայությունը միշտ հայրենիքի կողքին է։ Մի հատ կարելի էր ստադիոնում մի հատ բեմ սարքել։ Մի հատ բեմ նույնի չսարքեցի, մի հատ կարմիր կտոր էին փռել գետինը, դրա վրա գորզիկները և ամբողջ այդ գորզիկները, ասեմ, մոտավորով 15 տոննա, ես մի հատ Մերսեդես ունեի այն ժամանակ, այդ մեքենան ծախեցի, որ կարողանամ այդ գորզիկները առնել, որտեղ 89 թվականին sound system երաշխիքային գորզիկների հասկացություն չկար, ոչ սովետական միությունում, ոչ էլ Հայաստանում, ոչ մի սենտ չեն վարձատրվել, ոչ մեկս, ես էլ նվագախումբն էր այդ ժամանակ, երա այդ ամբողջ նվագախումբս էր Անդրանիկ Մուրադյանի հետ միասին, Ավո Օրոչինյանի հետ, առանց որևիցե դրամական ակնկալությամբ դրանք արեցին։ Հայաստանյան հեռուստաընկերությունների տեսադարաններում այսօր ցավոք չկան այս անկրկնելի համերգների կադրերը, սակայն դրանց անմոռանալի հուշերն է պահպանել թե երջանիկ հանդիսատեսն ու թե իր ժողովրդի խելահեղ սիրով ու ջերմությամբ արփած էլ ավելի երջանիկ երգիչը։ Երևանում 89-ին 6 համերգ հրազդան ստադիոն, ամենամերգին 100 000 ժողովուրդ կամ 1.5 ամիս երկել ենք համալիրում, ամեն օր շաբաթ կիրակերները երկուական համերգ, միաժամը 6-ին, միաժամը 9-ին, իսկ մնացած 1.5 ամիս ու այդ համերգները տվեցին ու լուրջ մասաների առաջ, գիտես ինչ, ես պարտանի եմ, բանի, ես լավ եմ զգում ինձ, որ այդ համերգները տեղ են ունեցել, որ այդ բեմի վրա ես եմ եղել, այդ երգիչը իմ խմբի հետ միասին, որ կարողացել ենք մի բան անել, որ ժողովրդի աչքին մի քիչ ժպիտ բերել, ասում եմ, եթե ասենք ժողովուրդ ջան, հելեք հիմա այդ հարցակում ենք Բաքվի վրա, սաղ հարցակում ենք մի հետ միասին, այդ են ժամանակներն էին։ Ուցունինի համերգներն իսկապես ռեկորդային էին։ Մեկ ամսում Հարութ Փամբուկչյանի համերգներին ներկա գտնվեց 1,200,000 հանդիսատես։ Համերգների արդյունքում ստացված բավականին խոշոր գումարը փոխանցվեց երկրաշարժի զոհերի օգնության հիմնադրամին։ Տարիներ անց 1991-ին կրկին բարեգործական համերգներ Երևանում, սակայն այն անսահման սերն ու ներուժը, որ հանդիսատեսը ստանում է նրա յուրաքանչյուր ելույթի ժամանակ, վեր է ամեն դրամական միավորից։ Որևէ մի երգիչ գոնե իր կյանքում գոնե մեկ անգամ պետք է զգա այդ մասաների, ասենք են 100,000 ժողովուրդ դիմացած քո անունն ագորում ու իրանց շունչի այդ ալիքը հարվածը այդ կրկիտ վրա զգում, որ շունչակը տուր ես ելում։ Ես այդ համերգների ժամանակ հիշում եմ, որ ժամանակ չայկա մեքենաները կային, որ մի հատ Հայաստանը ուներ, որ Բրեժնևը որ գալիս էր,
էդի օկտագորձում էին ռապորտից իրան բերելու համար քաղաք եւ այդ չայկայով մենք պատատվում էինք մի անգամ convertible վրան բացովի ստադիոնի մեջ շունձգում էի ասում էի եթե ես գազի որ շնչակտուրում լինելու որ այդ մեքենայի մեջ տղաշ կար 12 տարեկան էր Ռուզանա ներկինս եւ խմբի անդամները բոլորը մի հատ պատատվում էինք ու նոր բարձանում էինք դեմ ու երկրորդ ասում հարիթ եթե դու կարողացար բերանը բացել առաջի ուրն եմ հիշում որ երկել ուրեմն բրավո քեզ դու կարաս ուրեմն մինչև կյանքի դերջ երկես բայց 20 երկել անբացատրելի մի բան ավ Նրա կյանքը զգացմունքների ու իրադարձությունների մի խելահեղ շքերթ է եղել։ Եվ ոչ փառքը, ոչ դժվարություններն ու ոչ էլ կյանքի քաղցր վայելքները չկարողացան փոխել Հարութին։ Չբեկեցին նրա ամուր կամքը, համոզմունքներն ու արժեքները։ Նա ապրել է լիաթոք, խնդություններ արել, երգել եւ սիրել։ Միայն մեկը կարող էր անսպասելի կոտրել նրա կոփված սիրտը։ Փոշիացնել կյանքի բոլոր արժանիքներն ու մեկ ակնթարթում դատարկել շուրջ բոլորը։ Ինքը 12 տարեկան էր, երբ որ մուր ձեռքից մենք հայտարարություն էինք դրել հեռուստացույցությամբ Երևանում, որ Արիշի համար 7 կուլուրայտան Երևանի սարանային նվագախումբը ընդունում է երկիշ երջույներ եւ եկան եւ ինքն էլ մուր ձեռքից բռնած եկավ ցենտ փոճուր բանտիկներով Եկավ խումբ երգելու եւ տեսանք որ ձայն ունի զուլար ձայն ունի եւ ինքը իմ աչքի առաջ մեծացավ այսինքն 12 տարեկանից դարձավ 17-18 տարեկան իհայտ եկավ մեր արտասահման բանան տեղափոխվելու հարցը Եվ ես սկսա մտածել անկախիցս սկսա մտածել իր մասին, Ռուզանի մասին, որ իա։ Բայց հիմա գնամ Բարուժանը։ Ես չիմ անում, որ քեզ գոր հետարքրված եմ Իրանով, նույնիսկ այդ ժամանակ ուրիշ աղջիկներ կային, ընկերուներ ունեի ես, բայց չի անդրա դարձել, որ ես սկսել եմ մտածել այդ իր մասին։ Մի օր էլ ասի, Ռուզան, գգաշ քեզ հետը ստանեմ արտասահման։ Ոշեց, արտասահման ի՞նչ կա։ Ասի արտասահման պետք ես պետք գնամ արտասահման ապրելու։ Ասես բայց ես քո հետ ի՞նչ գործ ունեմ արտասահման։ Ասի կամ ուստանանք գնանք։ Հետո նոր անդրադարձավ որ առաջարկություն եմ անում ես իրան ֆիլհարմոնիայի դիմաց գտնվում Սայեթ-Նովա Արձանի մոտ ժամադրվեցինք ու ինքը եկավ ասեց բա ո՞ր են երեխեքը։ Ասի ի՞նչ երեխեք։ Դա անունից չերել անդրադարձը որ ես ժամադրել եմ իրան որ ինքը ես էլ եմ մենակ եկա ու ինքն էլ ու այդ ձևի մեկ սկսեցինք հանդիպել աննկատ կերպով հարազատ դարձած այս աղջիկը մարեց երիտասարդ երկչին շրջապատող գեղեցկուհիների գայթակղության փայլն ու իր ամեղ նվիրումով գերեց նրա հոգին ու չնայած աղջիկա բարեկամների կանխատեսումներին թե Դոն Ժուանն արտասահման մեկնելուն պես կմոռանա իր Ռուզանին արդեն 1977-ին Հարութը նրան բերեց Միացյալ Նահանգներ։ Розы помучают!
ինքը իմ դարձել էր իմ հոգեար հրեշտակը, ինձ իմ դարձել պահապան հրեշտակը, դարձել էր իմ կյանքի ընկերը, իմ կինը, իմ սիրուհին, իմ բարեկամությունը, իմ ընկերները, ամեն ինչն էր։ Ես ապրել եմ տարիներ բեմում, այսպես ասած գլեմոր, բեմի փայլը, աստղային համաստեղություն, որ որ ասում են, բայց կյանքի այս երեսին ես ծանոթ չէի, որ հանկարծ կարող է սենց մի բան պատահել ու աշխարհի ամենագեղեցիկ բաները ասեն, հարստություն, տուն, տեղ, մեքենա, ճոխություն կորցնի իր ամեն ինչը, ասենք քո աչքին ու դու չկարողանաս տեսնել։ Ես շատ չարություններ եմ արել, շատ եմ նեղացրել իրեն, բայց հետո իրակորից հետո անդրադարձավ, որ գիտես ինչա, մենք ապրում ենք մեր կյանքը 100 կարատանոց ադամանդի նման մեր կանանց տունը թողած, ընկնում ենք փողոցների, զիբիների ժանգոտած թիտեղների մեջ ոսկու փուճուր հատիկներ ենք մանգալի առանց անդրադառնալու, որ մեր ոսկին, մեր գանձը, մեր հարստությունը, որ տունն ա ու չենք անդամ, ինչև չես կորցնում, չես կարողանում հասկանալ, թե ինչ ես կորցրել։ Ռուզանի կորուստը հարված էր Հարութի թիկունքին, հարված, որ ծնկի բերեց նրան ցավի, ափսոսանքի, չասված խոսքերի ու չտրված համբույրների սաստիկ տարափով, կորուստ, որ իր հետ նոր ճշմարտություն ու իմաստություն բերեց։ Դա քամին է աշնան, փեշերի տետ խաղում, և անձրև նգարնան, որ դեմ գիս է մաղում, երբ սիրում եսի։ Մենք տուն ցարգեցինք իրար հետ Վանֆրինկում ու չկարողացանք այդ տունը տան մեջ ապրել։ Իրար հետ իմ այդ տան մեջ մնացել են իր հիշատակները, իմ տան մեջ մնացել են հիշատակներ, նկարներ, իմ ամենամեծ հիշատակը գանձը, որ իրանից մնացել է իմ տղանը, որ ապրում է, մենք ապրում ենք իրար հետ, ու նորից հիշողություն։ Երբ սիրում եսի։ Կյանքն առանց Ռուզանի փոխեց գույները, դարձավ անցյալի մեղեդիներով, մշուշոտ պատկերներով ու հուշերով լի աշնանային հասուն մի պտուղ։ Իսկ որ ասում են, մարդը մենակ ֆիզիկապես է մեռնում, հոգեպես չի մեռնում, և կարծում եմ ինքը ներկայ է, մենքը միշտ։ Դա մեր հևքն է կնքուշ հիշերբա մեջ անում, տրտունչները անուշ, որ մեռնում են դառնում մեր վերջին կարոտները, երբ սիրում ես ինձ, երբ սիրում ես ինձ, երբ սիրում ես ինձ, դու իմ ես ինչ ասում եմ, ամեն ինչ պիտի անեմ, որ հանկարծ եթե ինքը լսեր, որ ես ինձ ստեղ լավ չեմ պահել, այդ մի բանը պիտի խոսարվի ու վատ պիտի զգար ինքը իրան, դրա համար ասում եմ, որ այնտեղ բաներ չանեմ, որ հանկարծ նեղացնեմ իրան, ինքը այս բանը եթե տեսներ կնեղվեր կամ բան, ու իմ ամենա լավ ֆեներից մեկներ ինքը, ամենա առաջին ծափահարողներից մեկներ, ամեն անգամ ամենների ժամանակ առաջին բաղավողի ինքներ,
բայց Աստծո ճանապարհները խառնեն ու խրթին եւ Աստված ձևակամեցել ու ես էլ որոշել եմ Աստված ինչքան որ կյանքը ինձ տվել է ապրել արժանապատվորեն ես իմ կյանքը երկի մեջ ասել եմ ես եմ ամենից հարուստաշարը էլ ես շատ հարուստ եմ իմ ժողովրդով իմ ընկերներով իմ բարեկամներով իմ հիասողներով ու ոչ մի անգամ ընդ շնորհալի որ հիասապաստն եմ իմ ժողովրդին ռուսանին իմ բարեկամներին իմ հիասողներին Նրա հոգին այսօր է հսկում ու պահապան ռեշտակի պես ամենուր ուղեկցում է ամուսնու 12-ամյա աղջնակի կերպարով կրկին ծածուկ թափանցելով սիրտը մեղմիկ զուլալ ձայնով շշնջում է կարծես որ կյանքը շարունակվում է ու Հարութը դեռ շատ երգեր ունի երգելու Ես մտածել եմ սահմանին վտանգավոր Երբ ինձ սիրում են մարդիկ լուրջ ու կարևոր Երբ ինձ մեծարում են ու ծափահարում են Մինչև դառնամ նրանց համար անկարևոր Երբ ինձ մեծարում են ու ծափահարում են Մինչև դառնամ նրանց համար անկարևոր Կյանքն իմ անաջող կատակ, Կյանքն իմ միշտ թարսու շիտակ, Կյանքն իմ մի ներկայացում, ձեզ եմ ես ներկայացնում, Այս երգերով որոշտությամբ ինձ չեն տրվում, Կյանքն իմ մի ներկայացում, ձեզ եմ ես ներկայացնում, Այս երգերով որոշտությամբ ինձ չեն տրվում, 50 տարիս որպես նվեր ինձ այցելեց 50 տարի երգարվեստում ավելի քան 30 ձայնասկավարակ ամենատարբեր ոճերի անթիվ անհամար երգեր ու հազարավոր ելույթներ Հարութն իրապես վաստակել է հայ երգի փայլուն մեկնաբանի ժողովրդի երգչի կոչումը ամեն ուրբաթ շաբաթ կիրակի համերգներ պարանդեսներ հարսանիքներ եւ սերմներ մեծացան։ Իմ մարդիկ երեխեք կան մեծ հսկա գալիս են։ Հարտապետ ինձ քեզ հիշում ասում եմ չեմ կարում հիշեմ շատ կներ ասում եմ իմ կնունքին դու ես երգել։ Հետո ասում եմ բայց քո կնունքին դու ես կաներ հիմա ես կան մեծացել ես ես որտեղ եք հիշում։ Ու բանից պարզվում է որ իրանց ծնողների հարսանիքն էլ ես երգել։ Գալիս է համարյա երրորդ մոտենմա 4-րդ սերունդին է մոտենում արդեն ու բանաց պարտանում ես կեզ ո հարութ արդեսի շատ մեծ ման արդեն շատ մեծ գործ է արած սերը փողը դարձաբարան ու ես զգում եմ այդ հսկա սերը ժողովրդի հանդեպ զգում ու նույնն էլ ես եմ տացում ժողովրդիս հանդեպ մեր նոր սերունդը նոր ջահելները այդ ոնց են արտահայտվում իմ մասին ինձ վարպետ են ասում ջայլ նոր սերնդի երկիշները երաշները հայաստանից նոր վարպետ են ասում վարպետ ինձ թվում է դասատու հասկացությունից շատ ավելի բարձր մի բան է վարպետ ջան որ ասում են այդեն ես ինձ միջով հոգս խորքը գնահատված եմ զգում ասում եմ ժողովրդյան ձեզ հուսախը չեմ անի ոչ մի անգամ ինչքան կյանք որ ինձ Աստված տվել է, ես ձեր կողքին եմ, ես սիրում եմ իմ ժողովրդին, իմ հայրենիքը, իմ Սփյուռքում տարածված բոլոր ժողովրդին, ես հավատում եմ իմ ժողովրդի անմահությանը, Հայաստանում եմ մեր հայրենիքը, մեր օրանը, մեր բնորանը, մեր անցյալը, մեր ներկան ու մեր ապագան, մեր բոլոր սերունդների համար։ Որպես մեր սիրո ու քնահատանքի արդահայտությունը ժամանակն է, բառն է, որ ձեր բոլորի ներկայության զիգ պարգևատրեմ
մեծի դան ընգիլիկյո գաթողի գոսության Սուրբ Մեշրոց Հայցոցի։ Անցած ճանապարից մի պահ յետադարձ հայացք նետելով, Հարութը խորում է այն մասին, որ ամենաթանկ ու ամենապատվավոր կոչումն իր համար ժողովրդի անսահման սերն է, որ տասնամյակներ շարունակ լիցքավորել է նրան առաջ շարժվելու գերհզոր մղումով. Հիացմունքն ու երախտիքը, որ կրնկակոխ հետևել է նրան հուզված գրկախառնություններով, նամակներով, օրհնություններով. Նրա վաստակը վեր է ժամանակակից որևէ պարգևատրումից ու մրցանակից. Նա ժողովրդի երգիչն է, կոչում, որ գանված է նրա սրտին ու երբևէ չի արժը զրկվի, չի խամրի ու չի թորշնի։ Ես 15 տարեկանից երգում եմ, ոչ մի անգամ իմ ժողովրդին ցուցակապ չի արել, միշտ իմ կողքին է եղել, միշտ ծափայել է, ժողովրդը ինձ համար չեն ասում, Հարութը տեսես, ասում են մեր Հարութը, մերը, ու այդ ես դա իմ ամենակարևոր դրամագլուխն է, դա իմ ժողովրդի սերը, ժողովրդի սերը իմ ընկերների սերը, ինձ գնահատողների, ինձ հիացողների սերը, ու դե պիտի պահեմ մինչև վերջ, մինչև վերանում շունչ կա, մինչև որ Աստված ինձ կյանք է տվել։